Արցախի ժողովուրդ հավարական կուսակցության 6-րդ համագումարի օրակարգում տեղ գտած առաջին կետի համաձայն կենտրոնական խորհուրդը հանդես եկավ 2017-19 թվականներին իրականացրած աշխատանքների հաշվետվությամբ։ Խոսեցին նաև անելիքների մասին, այնտեղ որտեղ հաջողություններ են գրանցում, տերերն ու հեղինակները շատանում են, իսկ որտեղ թերացում կա, դժվար թե մեղավոր գտնես։ Սա Աշոտ Ղուլյանի եզրահանգումն է, նաև ավելացնում է. Այստեղ ակնարկներ չպետք է փնտրել, պարզապես հաշվի առնելով առաջիկա ամիսներին սպասվող քաղաքական զարգացումները, կոչ է անում կուսակիցներին վերադառնալ իրական քաղաքական դաշտ։ Հաշվետու ժամանակահատվածում կուսակցությունը հետևողականորեն իր դիրքորոշումն է արտահայտել պետության արտաքին քաղաքականության հիմնական առաջնահերթությունների վերաբերյալ։ Մենք պնդել ենք և շարունակելու ենք պնդել, որ ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը կարող է կարգավորվել միայն ու միայն բանակցություններին Արցախյան Հանրապետության լիարժեք մասնակցության պարագայում, իսկ առաջարկվող լուսման տարբերակներն ու առաջարկները առաջին հերթին պետք է ընդունելի լինեն հակամարտության անմիջական կողմի Արցախի ժողովրդի համար։ Համագումարի ընթացքում մասնակիցները հնարավորություն ստացան նաև փոխանակվել մտքերով ու ներկայացնել իրենց տեսակետը, իսկ բոլորի ուշադրությունը ուղղված է գալիք համապետական ընտրությունների վրա։ Արցախի ժողովրդավարական կուսակցությունն իր հիմնադրումից ի վեր ակտիվ մասնակցել և այս անգամ էլ մասնակցելու է խորհրդարանական ընտրություններին, սակայն այս անգամ ոչ պակաս կարևոր են համարում, որպեսզի առաջադրեն իրենց թեկնածուին նախագահական ընտրություններում։ Առաջարկում եմ առաջիկա նախագահական ընտրություններում առաջադրել Արցախի ժողովրդավարական կուսակցության կենտրոնական խորհրդի նախագահ Աշոտ Ղուլյանի թեկնածությունը։ Իդեպ, ես նորություն չեմ ասում, նույն կարծիքն է հնչել վերջերս կայացած շրջանային և քաղաքային կոնֆերանսներում, իսկ մեզ մնում է սատարել պարոն Ղուլյանին։ Վարդգես Բաղարյանի հնչեցրած կարծիքն ընդունելի է կուսակցության բոլոր անդամների համար։ Արցախի ժողովրդավարական կուսակցության կենտրոնական խորհրդի նոր ընտիր կազմը 8 կետից բաղկացած որոշում կայացրեց, որում նաև ներառված են նախապատրաստական աշխատանքներ համապետական ընտրություններին ընդառաջ։ Այդ գործընթացը, այդ որոշումը կարող է իրականացվել միայն մի ճանապարհով, եթե մենք բոլորս այդ որոշումը ընդունում ենք և այդ որոշումը գնում ենք կատարելու, եթե մենք մեր որոշումը պարզաբանում և ընդունելի ենք դարձնում մեր բոլոր քաղաքացիների համար, եթե այս ձևով աշխատենք, որևէ կասկած չունեմ, որ մենք անպայման հասնելու ենք հաջողության։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր